30 seconds. That's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds, you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh. By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian. And it only takes 30 seconds. Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆրիդա Ջորդանն եմ, ոսկածուծի դոնորների հիմնադրամի նախագահ. Դուք մեր հաղորդումները նախորդ տեսել եք տարբեր հերոստատեսության կայաններից, բայց մենք որոշեցինք, որ մեր ծրագիրները տեղափոխենք նոր ալիք, New Wave ծրագրի մեջ, և որ սփռվելու է ամեն կիրակի ժամի 5-ից մինչև 5:30-ը, և կրկնվելու է չորեքշաբթի օրերը 12:30-ին ճաշից հետո։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մեր շատ սիրելի Արայիկի հետ ընկերտաբար կկարողանանք շատ ավելի հաղորդ պահենք ձեզի մեր բոլոր գործունեության մասին, այն գործունեությունը, որ մենք արդեն 14 տարից ավելի որ տանում ենք թե Սփյուռքում և թե Հայաստանում։ Այսօր մեր առաջի ծրագիր լինելով, ես շատ կուզեմ, որ շատ հագիր ձևի ձեզի փոխանցեմ մեր գործունեությունը, որ ունեցել ենք այս քանի ժամանակական միջոցում, և նաև շատ կարճ ձևի անադառնանք մեր բոլոր ծրագրի նպատակի մասին, որ դա մեկ հատ շատ կարճ վիդեոով ձեզի կփոխանցվի։ Ես կուզեմ, որ իմանաք, որ մենք աշխատում ենք, ինչպես իմանում ենք, մեր նպատակն է, որ որևէ աշխարհում գտնվող հայ հիվանդին, որ տարապում է լուքիմիայից և արյան այլ հիվանդություններից օգտակար լինենք, այն իմաստով, որ կարողանանք իրենց համար համապատասխան դոնոր գտնենք, իրենց ծողնային բջիջների փոխպատվաստումը, bone marrow transplantation, stem cell transplantation իրականացնեն։ Եվ շատ ուրախ ենք, որ մենք մինչ օրս ունենք մեր հավաքագրված volunteer-ներով 24,000-ից ավելի հայ անդամներ, դոնորներ, որոնք պատրաստ են իրենց ողնային բջիջները նվիրեն որևէ հիվանդի, որ տարապում է հիվանդությունից, և շատ անհրաժեշտորեն պետք ունի, որ այդ դոնորից ստանա իր ողնային բջիջները։ Ես շատ ուրախ եմ ասելու, որ մենք շատ մեծ փայլուն գործունեություն նաև ունեցանք այս քանի ժամանակաշրջանում, և ունեցինք 2,000-ից ավել դոնորներ, որ եկան և թարմացրան մեր դեթաբեսը, որի մասին ապագայում շատ մանրամասորեն մենք կարդարանանք։ Ես այսօր առաջի ծրագիրը լինելով շատ կուզեմ, որ մենք միասին դիտենք այն DVD-ին, որ մեր ընդհանուր աշխատանքն է ներկայացնում, անշուշտ այդ DVD-ին պատրաստվել է մի 2 տարի առաջ, և այդ թվականները, թիվերը, որ մատնանշում են, չեն համապատասխանում մեր ներկա թիվերին, դրա համար ներողամիտ կգտնվեք, բայց իմացեք, որ մենք հիմա ունենք 24,000-ից ավելի դոնորներ։ Եկեք միասին նայենք այդ DVD-ին, և հետո կշարունակենք մեր ծրագիրը։ 1999 թվականին մենք հիմնադրեցինք հայկական ոսկրածուծի ռեյստերը, Armenian Bone Marrow Donor Registry-ն Հայաստանում, որպեսզի կարողանանք օգնենք բոլոր աշխարհի հայ հիվանդներին, որոնք տարապում են դուքիմիայից, և իրենց փրկության վերջին միջոցը ոսկրածուծի փոխպատվաստում bone marrow transplant ստանալն է։ Դոնորների ազգային ռեյստր բարեգործական հիմնադրամի հիրավի համահայկական բնույթը։ Կան բազմաթիվ ծրագրեր, որոնք կապ ունեն Հայաստանի հետ կամ Արցախի հետ, ծրագրեր, որոնք կապ ունեն Սփյուռքի մեր գաղթօջախների հետ, բայց հիրավի համահայկական այս ծրագիրը իր մեջ ներառում է և բոլոր շահառուները, դրանք մոտավորապես 10 միլիոն աշխարհասփյուռ հայերն են, և ոչ մի նշանակություն չունի, դու որտեղ ես ապրում, Ավստրալիայում, Հայաստանում, Պարսկաստանում, թե Միացյալ Նահանգներում։ Հատուկ կապի միջոցով մենք ցանց կազմած լինելով հնարավորություն ունենք բոլոր նրանց, ովքեր մեր կարիք ունեն, առարկայական օգնություն ցույց տալու, այսինքն ներկայացնելու դոնորներ և փրկելու այն մարդկանց կյանքը, ովքեր տարապում են լեկեմիայով և արյան այլ հիվանդություններով։ To
reach our goals, we usually use a three-pronged approach. The first one is to establish our, build our database of donors. In other words, it's a recruitment. The second one is to raise funds. The reason we need to raise funds is because every time we have a donor, we have to type that donor. So in order to type that donor, we have to spend money for each typing. And the third one is our community outreach. The community has to know about us, they have to know to reach us, to contact us, so that we can be of use and help them out. The Armenian Bone Marrow Donor Registry has had many recruitments in the past through different venues. We outreach to the community through the churches, through the schools, through organizations. Registering to become a donor is simple, painless, and non-invasive. A prospective donor fills out a one-page medical history form and donates a cheek swab. ABMDR extracts the DNA from the swab sample, analyzes it to determine the tissue type of the donor, and stores the information in its database. The actual harvesting of stem cells is performed without any anesthesia. The donor is hooked up to an IV machine from each arm, and blood is continuously drawn from one arm into the apheresis machine, which removes the extra circulating stem cells and returns the blood without the stem cells into the other arm. The entire process takes approximately 3 hours, and the body is able to replace the stem cells with new ones within days. In January of 2008, ABMDR started construction of its stem cell harvesting center in Yerevan. The center serves to house the tissue typing laboratories of the ABMDR and also serves as the facility where donors' stem cells are harvested. On May 28, 2009, several of these donors, along with patients, physicians, and sponsors, gathered together to cut the honorary ribbon, signifying the official inauguration of ABMDR's newly completed Stem Cell Harvesting Center. The only one of its kind in the region, ABMDR's Stem Cell Harvesting Center serves as the facility where stem cells provided by healthy bone marrow donors can be collected and processed before they are shipped to be transplanted into patients suffering from life-threatening blood-related diseases such as leukemia and other cancers. The center is equipped with cutting-edge medical machinery that allows ABMDR staff to not only perform HLA tissue typing, stem cell harvesting, and cell storage, but also autologous transplants. These latter procedures can be lifesavers for cancer patients as they restore the integrity and function of bone marrow damaged by chemotherapy. We are very excited to have a stem cell harvesting center in Armenia. The benefit is that we no longer have to take our bone marrow stem cell donors from Armenia abroad for their collection and harvesting. And this will eliminate the stress of traveling and reduce the cost of transplantation. This center, with its state-of-the-art molecular technology, can also become a learning center, a learning hub for all medical students and doctors, and also has got all the scientific basis for becoming a stem cell research center. We are trying to go to as many schools as possible, and we're trying to reach out to the Armenian parents. I believe that the students and the young professionals of our community are to play an important role in the future of the Armenian Bone Marrow Donor Registry. I'm here at the Armenian Bone Marrow Registry Walkathon. It's a wonderful event. About 500 people came out today. And it's terrific. It'll raise awareness of the need within the Armenian community in particular to become a part of the registry. I recognize how important it is that we raise consciousness in every community, but in this case in the Armenian American community, around the issue of bone marrow transplants and leukemia and the need to become donors, to save lives, to provide that needed transplant that's so important. We're growing every day. I hope that we get even more involved and get even more excited and think about this more of a project that actually serves to help our Armenian patients with prolonging their lives instead of looking at this as an end result. Armenian Bone Marrow Donor Registry is the only organization which is not only for Armenians in Armenia, but it's for Armenians throughout the world. We unite Armenians together through our organizations, through our genes, Armenian genes. I really hope that the community comes together and understands that
there is a lot at stake and that we really are working hard towards this goal of ours, and that is to make sure that there is an unrelated match for every single one of our patients who are still waiting for a match. I'm very thrilled and happy that we were able to establish the harvesting center in Armenia. Although we have registered over 15,000 bone marrow donors in our registry, our work is not finished yet. We want to be able to find compatible matches for every single Armenian and non-Armenian patients throughout the world for their transplant. My name is Carla Manjikian and I'm 35 years old. In April, just before my 35th birthday, a few days before, I was diagnosed with leukemia. There are millions of Armenians out there that can save lives. Luckily, in my case, my sister is a match, but there are so many unfortunate leukemia patients out there that don't have a match. Through its short life, we, the ABMDR, have achieved much. We owe it all to the dedication of our volunteers and the generosity of our supporters. With your help and support, we've come a long way. Let's not stop here. Դիտեցինք մենք մեր անցյալի պատրաստված DVD-ին, որ տալիս է մեր ընդհանուր գործունեությունը, բայց ուրախ եմ հայտնելու, որ այս տարի մենք մեր ծրագրի մեջ ներառել ենք շատ-շատ ուրիշ նոր աշխատանքներ Հայաստանում, որ գալիս են օգնելու բոլոր մեր հայ հիվանդների բուժման ընթացքը և ավելի ճիշտ ախտավորոշում են կատարելու։ Սրա մասին մենք ապագայում կխոսենք և շատ ուրախ եմ հայտնելու, որ մեր այնտեղ Հայաստանի գործադիր տնօրենը դոկտոր Ավակյանը և մեր բժիշկ ընդհանուր բժիշկ պատասխանատուն դոկտոր Միրան Նազարեթյանը լինելու են Լոս Անջելեսում և մենք իրենց հետ մանրամասը խոսելու ենք մեր ներկայում տարած աշխատանքները Հայաստանում։ Ուրեմն ամենակարևոր աշխատանքը, որ տարվում է, դա ախտորոշում է կատարվում բոլոր այն լուկիմիկ հիվանդերից, որոնք տարապում են լուկիմիայով և այլյան այլ հիվանդություններով։ Եվ ինչպես իմանում ենք, մենք ժամանակի ընթացքին մեր ծրագրի մեջ ներառեցինք Harvesting Center, ծողունային բջիջների հաղորդման կենտրոն, և դրա կողքին ունենք նաև immunophenotyping, այսինքն immunological միջոցներով մենք ճշտում ենք, որ հիվանդը ինչ տիպի լուկիմիա ունի։ Դա չափազանց կարևոր դիագնոզիզ է, ախտորոշում է, որովհետև այդ միջոցով, երբ որ ճշտվում է, որ ինչ տիպի լուկիմիա ունի հիվանդը, ըստ այնն որոշում է բուժման ընթացքը։ Հայաստանում դա չէր իրականանում և մենք կարողացանք մեր ծառայություն առաջարկենք մեր հայ հիվանդներին Հայաստանում և ձրիորեն մենք արդեն պայմանավորվեցինք առողջապահական նախարարության հետ միասնաբար, որ 20 հոգի հիվանդ մենք կարողանանք ախտորոշենք և այդ ծառայությունը մատուցենք։ Դրա կողքին նաև մենք որոշեցինք մեր ծառայությունը ընդլայնենք և կիրառենք օտոտրանսպլանտեյշնը։ Օտոտրանսպլանտեյշնը արվում է այն պարագային, երբ որ հիվանդից վերցվում է իր ծողունային բջիջները, մաքրվում է և նորից վերադարձվում է հիվանդին։ Եվ այս ընթացքը հատկապես իրականացվում է այն քաղցկեղով տարապող հիվանդներին, օրինակ ունեն solid tumors, օրինակ ուղեղի մեջ ունեն քաղցկեղ կամ լիմֆոմաներ, և նաև արյան որոշ քաղցկեղներ, որոնք բուժվում են այս ընթացքով, և դա շատ կարևոր է, որովհետև այդ հիվանդները, երբ որ ստանում են իրենց ընդհանուր քիմոթերապիան, շատ ուժեղ քիմոթերապիա, նախքան իրենց այդ բուժման ընթացքը սկսելը, իրենց ծողունային բջիջները վերցվում է, իրենք ստանում են այդ շատ ուժեղ քիմոթերապիան, extensive chemotherapy-ն, և ապակինվում են կամ մաքրվում է իրենց այդ cancerous սելերը, այդ վատ սելերը, որ գոյություն է իրենց մարմնի մեջ, և քիմոթերապիայից հետո իրենց վերադարձվում է իրենց նորմալ ծողունային բջիջները։
Դա շատ-շատ կարևոր է, որովհետև քիմոթերապիան, ինչպես իմանում եք, ոչ միայն մեջտեղի տանում է հիվանդ բջիջներին, այլ տանում է նաև առողջ բջիջներին։ Ուրեմն այս ձևով մենք կարողանում ենք օգնենք նաև այլ քաղցկեղով տարապող հիվանդներին։ Այս ցակողքին նաև մենք արդեն սկսել ենք genetic analysis կատարել, mutation analysis, օրինակամոր cancer, breast cancer patient-ներից, նրանք որ կրծքի cancer-ից տարապում են, եւ գիտեք, որ որոշ mutation marker-ներ կա, որ եթե հիվանդը ունենում է այդ marker-ները, դա նշանակում է, որ ատակ է այդ քաղցկեղը ստանալու, հատկապես երբ որ իր ընտանիքի մեջ այդ marker-ը գոյություն ունի։ Ուրեմն մենք շատ ընդլայնեցինք մեր գործունեությունը, ես շատ հպարտ եմ եւ ուրախ եմ հայտարարելու, այս ընդլայնելը նշանակում է, որ մենք շատ ավելի ով պետք է աշխատանք տանենք բոլոր միջոցներով, որպեսզի կարողանանք մեր հայաստանյան գործունեությունը միշտ աշխույժ, միշտ լիակատար իրականացնենք, եւ այն խոստումը, որ մենք տալիս ենք մեր ժողովրդին, որ կարողանանք մեր աշխատանքով մի կյանք փրկենք, կարողանանք ամբողջովին իրականացնենք։ Սա կողքին անպայման դուք էլ իմ հետ կհամաձայնվեք, որ ամեն ինչը շատ դժվար է իրականանալ, եթե նյութապես ապահովություն չլինի։ Եվ այդ նյութականը իրականացնելու համար ես վստահ եմ, որ դուք գիտեք, որ մենք շատ լուրջ աշխատանք ենք տանում Միացյալ Նահանգներում, հատկապես Կալիֆորնիայի շրջանում, որպեսզի կարողանանք այդ բոլոր նյութական հենարները ստեղծենք, որպեսզի Հայաստանը կարողանա օր-օրի ավելի զարգանա այս բնագավառում, օր-օրի մենք կարողանանք ավելի ճոխացնենք մեր աշխատանքները եւ կարողանանք ավելի կյանքեր փրկենք։ Ուրեմն այս տարի մեր առաջին այդ այսպես կոչված fundraising-ը, որ եղավ, չնայած այս ծերնարկը ամենևին էլ fundraising չի, որովհետև ունի շատ դաստիարակչական իմաստ, սա եղավ մեր տարեկան walkathon-ը, որ ուրախ եմ ասելու, որ ամենահաջող walkathon-երից էր, որ մենք կարողացանք ունենանք։ Walkathon-ը եղավ մայիսի մեջ եւ հարյուրավոր անձնավորություններ եկան մասնակցան, եւ հատկապես պետք է ասեմ, որ fundraising չէ, որովհետեւ այս աշխատանքը, այս աշխատանքով մենք ներառում ենք մեր բոլոր հայ ընտանիքներին, դա լինի փոքր երեխայից սկսած մինչեւ տարեկավոր մարդիկ, մեր բոլոր հիվանդներին, մեր բոլոր դոնորներին, որ գան մեր կողքին կանգնեն եւ ապացուցեն, որ իրենք նաև կարող են մի քայլ վերցնելով թեկուզ կարողանան մեկ հոգի կյանքը փրկեն։ Ես walkathon-ի համար շատ չեմ խոսալ, բայց ես շատ-շատ շնորհակալ եմ բոլոր այն սպոնսորներից, որ կարողացան օգնել մեզի walkathon-ը իրականացնելու։ Այս սպոնսորներից ամենակարևորը Glendale Memorial հիվանդանոցն է, որ արդեն տարիներ է, որ մեզի տրամադրում է իր վայրը, եւ Foundation Lab-ը այս տարի եկավ, միացավ, եւ Սիսի մեր Կարդաշյանը, որ իր ընտանիքը եկան, միացան եւ մեծ արձագանքեցին այս walk-ին, եւ դրա պատճառով մենք շուրջ 500 հոգի ունեցանք, որ եկան քայլան։ Եկեք միասին տեսնենք մեր տեսաժապավենը, որ պատրաստվել էր մեր walkathon-ից, եւ այսպիսով ես ձեզի հրաժեշտ կտամ մինչեւ մյուս անգամ։ Ստեզ ջուն ձեզ։ Այս տարի մեր 8-րդ քայլարշավն է, որ մենք ունենում ենք Glendale Memorial-ից քայլում ենք դեպի Հայաստանի հյուպատոսարանը եւ այնտեղից վերադառնում ենք Glendale Memorial։ Շատ ուրախ ենք, որ շատ մեծ թիվով մեր հայրենակիցները եկել են եւ մասնակցում են այս քայլարշավին։ Ունենք մեր մեջ հիվանդներ, որ ապակինված են իրանց հիվանդությունից, ունենք նաեւ դոնորներ, որ կարողացել են կյանք փրկեն եւ իրանց ստեմսելները դոնետ անել որևէ հիվանդին աշխարհում, եւ ես շատ ուրախ եմ, որ ամեն մի քայլ վերցնելիս մեր հայրենակիցները կկարողանան մեկի կյանքը փրկելու։ Հաջողություն մեր բոլորին եւ առողջություն մեր բոլորին։ Hi, I'm Rima Margarosyan with Glendale Memorial Hospital, and we are proud to be lifetime supporters of the Armenian Bone Marrow Donor Registry, and we're very grateful to be able to support them in their efforts to reach out to the Armenian community. So thank you to everyone. The heart and soul of our mission is our saving a life of a patient. Today, I am so honored
and grateful to God that we have patient survivors among us. I am very honored that these beautiful people, they are here to say thank you to you for all your support and encouragement that they are receiving to fight their disease. And it's really important that we raise the money and awareness for all of us to make sure that people who need our help get it. I don't know what to say. I'm a survivor. I'm extremely, extremely grateful. I'm still alive. I saw my children getting married. And I have grandchildren now. I'm glad to be here among you. I've got four grandchildren, and I'm glad to be part of them. Today we had a very beautiful young child, 40 days old, wearing in memory of Burat. God bless you all for coming. Thank you all for encouraging our life-saving operation. And again, thank you to the major sponsor, Glendale Memorial Hospital, to Jack Ivey for being a lifelong sponsor, and Foundation Lab, and all others who are backing this beautiful project. With every step that you are going to take, just remember, you can save somebody's life. Ես stem cell transplant եմ ունեցել լիմֆոմայի պատճառով եւ 2 տարի է որ արդեն շրջանն անցնում է եւ ոչ մեկ հետևանք բան չի մնացել, ամեն ինչ մաքրվել է եւ պատրաստ ենք ամբողջ օրը քայլելու։ Շատ ուժեղ ցավեր ուներ մեջքի վրա եւ բարեփախտաբար որ ցավեր ուներ, թե չէ չէին կանցնարար որ լիմֆոմա ունի։ Իմ համար մեծ պարտանք է որ այսօր այս շատ հաճելի առիթով ծանոթում ենք մեր նոր ծանոթած հիվանդի հետ, որ Փարքաստու հիմա հիվանդի եւ ապակիված է իր հիվանդությունից։ Ջանի ունեցած transplantation-ը, որ auto transplantation-ն ունեցել, այսինքն իր stem cell-երը վերցրել են, մաքրել են եւ վերադարձել են իրեն, եւ այս process-ն է, որ մենք շատ մոտ ապագայում նաեւ պետք է Հայաստանում իրականացնենք, եւ տա ասված, որ մենք կարողանանք ջանի նման շատ-շատ հիվաններ նաեւ կարողանանք Հայաստանի մեջ փրկենք։ One interesting thing about hospitals like Glendale Memorial, they're always one of the biggest employers in the community. We're not for profit, so we're out in the community in many events, but the only event we have that we support that has an international flavor is the Armenian Bone Marrow Donor Registry. I guess the comment I want to make is that when you go into tissue typing of the Armenian population, many times in other bone marrow registries, it's very hard to have a donor. So what Dr. Frida Jordan and her group has done is, last time I read, which was last year, there's over 20,000 people that have gone through the tissue typing now that are in the bone marrow donor registry of Armenian background. So I'm here to join in the walk and celebrate with everybody else. Thanks. Իսկապես սկանչելի օր մնա եւ գտեսնեմ ակին երդասարդիներ գավակվին լագավին Քալուջան Պուվրայեն եւ պատրաստին աստերեցի գորման դողացքին։ Իսկապես ազգային պարտականություն է որ մենք ուխնենք իրարու եւ որ չափ կգնադեմ դոկտոր Ջորդանը եւ իր գործագիտները աշկերեցի կարկապության համար որ ամեն տարի համադարմ օրեն մեծ ժողովությամբ պատրաստվին եւ յուղանցեն եւ գիշեցնեն մեր ազգային պարտականությունը։ Եմ մեր աոտ կայնը որ յուրաքանչյուր մասնակցիկ աոտով ծերնվերներով որբեսի ազգը օգտվի ազգարկատությունեն Հիսուսյանով։ Են Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդ, բարձրաշնորհ Դերմուշյան Սեփազան արքեպիսկոպոս Մարդիրոսյանն անունով,
Գողջունեմ հայ ոստիկանության հիմնադրամի բոլոր անդամները, հիմնադիրները, վարչության անդամները, նվիրատուները եւ մասնակիցները։ Փիրօրնություն եւ գաղտնենք, որ Աստված ավելի զորացնեմ իր այս գեղեցիկ կազմակերպությունը, որոնք յանքեր կբրկեն իսկապես եւ ոչ ուղենք այս արդիվ բոլոր հայորդներուն, հատկապես հայորդներուն, որովհետեւ գիտականորեն փաստված է, որ աստուծությունը կարեւորություն ունի այս հիվանդություններու բուժման համար։ Այս արդիվ անգամ եւ զգոչ ուղենք, որ մեր հայորդները կան, նվիրապերեն, շատ գրին պրոցես մնե, մասնակիցը լան եւ յանք մբրկելու աշխատանքին իրենց մասնակցությունը վերաճանա։ Օրդները լակ եւ հաջողություն հայ ոստիկանության հիմնադրամին։ Ես Արան Նաճարյանն եմ, այսօր շաբաթ օր է, շատ ուրախ եմ, որ հոստել կգտնվիմ Glendale Memorial հիվանդանոցի, հավաքել ենք մենք բոլորս Armenian Bone Marrow Donor Registry Walkathon, ասի մեր 8-րդ թամյակն է, եւ շատ ուրախ եմ, որ հայրուրներով եկած են, երեխաները, մեծահասակները, գին դղամարդները, եւ պատրաստ ենք փոքր walkathon ենք, որ տրամ հավաքենք աս շատ կարևոր գազմագերբությունի համար։ Եվ նորեն շատ ուրախ եմ, եթե այս տարի չէ կարողացար հանդիպել հոս, քալ տարի վստա պետք է քակ, պետք է քայլեք մեր բարեկամներուն հետ, մեր համայնքին հետ, եւ տրամ հավաքենք Armenian Bone Marrow Donor Registry։ Շնորհակալություն։ My message is really short and sweet. Be a donor, save a life. It could be somebody in your own family. That's all you really have to do. Be a donor, save a life. It's not that difficult. Thank you for all of your donations, and most importantly, thank you for your presence today. Seconds. That's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh. By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian. And it only takes 30 seconds.